ազգային հասը կդաշնի։ Հանուն առողջ ծննդի քաղաքացիական նախաձեռնության մասնակցի ձեռքին նամակն է ուղված ՅՈՒՆԻՍԵՖ-ին։ Ալյուր առանց հավելումների պահանջով ցույցի մասնակիցները Մակի Գրասենյակի մոտ կոչ են անում ՅՈՒՆԻՍԵՖ-ին հրաժարվել ծորենի Ալյուրը երկաթով ու ֆոլատիտվով հարստացնելու որոշումից։ ՅՈՒՆԻՍԵՖ-ն օժանդակում է ծրագրի իրականացման անվճար տրամադրելով անհրաժեշտ սարքավորումներն ու 1 տարվա համար նախատեսված միկրոտարերը։ Դեռ օրենքը ընդունված չի, դեռ նախագիծը, բայց արդեն ներկրվել են փաստորենի սարքավորումները։ Ծորենի Ալյուրի հարստացման մասին նախագիծը կառավարությունը 1 տարով հետաձգել է։ Նախագծի նպատակը մարդու օրգանիզմում միկրոտարերի կամ դրանց ոչ բավարար քանակի պատճառով հիվանդություններից զերծ պահելն է, այդ թվում սակավարյունությունից։ Ցույցի մասնակիցները պնդում են, հետազոտությունները լիարժեք չեն, խոսք չկա երկաթի ավելցուկի հնարավոր հետևանքների մասին։ Կրկնակի աճել է հատկապես Կանադայի, Չիլիի փորձն եմ ասում, քաղցկեղով հիվանդների կրծքագեղձի եւ հաստաղիքի շրջանում քաղցկեղով հիվանդների թիվը։ Երկաթը չի կարող առաջացնել քաղցկեղ, խոսքը գնում է այն քանակների մասին, որը մարդու համար անհրաժեշտ է, այսինքն պակասը փորձ է արվում լրացվել եւ դա արվում է 82 երկրում շատ մեծ հաջողությամբ։ Առողջապահության նախարարության աշխատակիցը հղում է անում միջազգային պրակտիկային։ Օրինագծի ներդրումը հիմնավորելիս հաշվի են առնվել առողջապահության համաշխարհային կազմակերպության եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հետազոտությունները։ Քաղաքացիական նախաձեռնության մասնակիցները ՅՈՒՆԻՍԵՖ-ին նոր առաջարկ ունեն՝ աջակցել ծորենի չթեփազատված, չտեսակավորված ալյուրից թխված հացի արտադրությանը, վստահեցնելով այդ տեսակն առավել առողջարար է։ Հիմա ծորենի հերացնում են կեղևը, հերացնելով նրա մեջ եղած բոլոր վիտամինները, հանքանյութերը, հետո արհեստական ճանապարհով ավելացնում են այդ նյութերը ալյուրի մեջ, մենք ասում ենք՝ մի հերացրեք։ Թեփի պարագայում ներկայան ոչ միայն այն վիտամինները եւ երկաթը, որոնք մենք ուզում ենք, որ մարդը ստանա, այլև թեփի մեջ գոյություն ունեն այսպես կոչված ընկճող էլեմենտներ կամ ինհիբիտորներ, որոնք որ ընկճում են երկաթի ներծծումը։ Նախագծի մինչև աշը օրակարգում հայտնվելը կամ 1 տարի կարվեն նոր հետազոտություններ։ Նախաձեռնության մասնակիցներն էլ առաջարկություններով նամակը հանձնեցին ՅՈՒՆԻՍԵՖ-ին։ Ներկայացուցիչը խոստացավ պատասխանել նամակում բարձրաձայնված հարցերին, դրանք մանրամասն ուսումնասիրելուց հետո։ Հայկու հիասատրյան, Ալբերտ Գալստյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։